Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ համաձայն է 2 շաբաթով դադարեցնել Իրանի դեմ գործողությունները, ԱՄՆ նախագահը նշել է, որ հրադադարն ուժի մեջ կմնա, եթե Թեհրանը համաձայնի անհապաղ եւ ամբողջությամբ բացել Հորմուզի նեղուցը։ Նրա խոսքով Իրանի հետ ժամանակավոր հրադադարն ամբողջական եւ վերջնական հաղթանակ է, իսկ եթե ընդունելի գործարք չկնքվի, Միացյալ Նահանգները կվերսկսի ռազմական գործողությունները։ Պակիստանի վարչապետ Շեհբազ Շարիֆի եւ ֆելդմարշալ Ասիմ Մունիրի հետ զրույցներից հետո ես համաձայնել եմ դադարեցնել Իրանի դեմ հարձակումները եւ ռմբակոծությունները։ Սա կլինի երկկողմանի հրադադար։ Մենք արդեն հասել եւ գերակատարել ենք ռազմական բոլոր նպատակները։ Բավականաչափ առաջ ենք ընկել Իրանի հետ երկարաժամկետ համաձայնության եւ Մերձավոր Արևելքում խաղաղության վերաբերյալ վերջնական համաձայնագրի հարցում։ Իրանից 10 կետից բաղկացած առաջարկ ենք ստացել, որը կարող է ծառայել որպես բանակցությունների ընդունելի հիմք։ Դոնալդ Թրամփի խոսքով ԱՄՆ-ի եւ Իրանի միջև նախկինում արկան համաձայնությունների գրեթե բոլոր կետերի շուրջ արդեն պայմանավորվածություն է ձեռք բերվել, իսկ երկշաբաթյա ժամկետը թույլ կտա վերջնականացնել համաձայնագիրը։ Մեկ այլ գրառմամբ ԱՄՆ նախագահը հայտարարել է, որ այսօր մեծ օր է համաշխարհային խաղաղության համար։ Իրանը ցանկանում է, որ խաղաղություն լինի, Միացյալ Նահանգները կօգնի Հորմուզի նեղուցում նավագնացության հետ կապված հարցերում։ Դրական զարգացումներ են սպասվում, մեծ գումարներ կաշխատենք։ Իրանը կկարողանա սկսել վերակառուցման գործընթացը։ Մենք տարբեր պաշարներ կկուտակենք եւ պարզապես կհետևենք համոզվելու, որ ամեն ինչ լավ է ընթանում։ Սա կարող է դառնալ Մերձավոր Արևելքի ոսկե դարը։ Սպիտակ տան ղեկավարը նաև չի հերքել, որ Պեկինը դերակատարում է ունեցել Թեհրանին բանակցային սեղան վերադարձնելու գործում։ Թրամփը հավելել է, որ իրանական ուրանի հարցն էլ դեռ օրակարգում է։ Միացյալ Նահանգները սերտորեն կգործակցի Իրանի հետ, որտեղ իմ կարծիքով ռեժիմի արդյունավետ փոփոխություն է տեղի ունեցել։ Ուրանի հարստացում չի լինի։ Միացյալ Նահանգները աշխատելով Իրանի հետ կփորի եւ դուրս կբերի խոր թաղված միջուկային փոշին։ Մենք բանակցում ենք եւ կշարունակենք բանակցել Իրանի հետ մաքսատուրքերը եւ պատժամիջոցները թույլատնելու ուղղությամբ։ Նա հավելել է, որ Իրանին զինտեխնիկա մատակարարող երկրների նկատմամբ անմիջապես 50%-ի մաքսատուրքեր կսահմանվեն ԱՄՆ մատակարարվող ապրանքների համար։ ԱՄՆ պատերազմի նախարարն էլ հայտարարել է, որ Թեհրանը կամ ինքնակամ ԱՄՆ-ին կփոխանցի հարստացված ուրանը կամ ամերիկյան կողմը կվերցնի այդ պաշարները։ Փիթեքսեթը նախազգուշացրել է, ԱՄՆ ուժերը դեռ չեն լքում Մերձավոր Արևելքը եւ պետք է հետևեն, որ հրադադարը պահպանվի։ Նրա խոսքով Իրանն այլևս չի կարող հրթիռներ կայանքներ եւ ԱԹՍ-ներ կառուցել, իսկ նոր գերագույն առաջնորդն առողջական շատ վատ վիճակում է։ Հայտարարությամբ է հանդես եկել Իսլամական Հանրապետության արտգործնախարար Աբբաս Արաղչին շնորհակալություն հայտնելով Իսլամաբադին միջնորդական ջանքերի համար։ Հաշվի առնելով 15 կետանոց ամերիկյան առաջարկի հիման վրա բանակցություններ սկսելու Վաշինգտոնի խնդրանքը եւ Իրանի 10 կետանոց առաջարկի շրջանակն ընդունելու Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի հայտարարությունը, Իրանի ազգային անվտանգության խորհրդի անունից հայտարարում եմ, եթե Իրանի դեմ հարձակումները դադարեցվեն, մեր հզոր բանակը կդադարեցնի պաշտպանական գործողությունները։ Հրադադարի 2 շաբաթվա ընթացքում Հորմուզի նեղուցով անվտանգ անցումը հնարավոր կլինի Իրանի զինված ուժերի հետ համակարգմամբ եւ հաշվի առնելով տեխնիկական սահմանափակումները։ Իրանի ազգային անվտանգության խորհուրդն էլ հայտարարել է, որ հակառակորդը պարտվել է Իրանի ժողովրդի դեմ պայքարում, ըստ խորհրդի Վաշինգտոնն ընդունել է Հորմուզի նեղուցի նկատմամբ Իրանի վերահսկողությունը, ուրանի հարստացման իրավունքը, համաձայնել է չեղարկել պատժամիջոցները, փոխհատուցում վճարել Իրանին, դուրս բերել ամերիկյան ուժերը տարածաշրջանից եւ դադարեցնել պատերազմը բոլոր ճակատներում։ Հայտարարության մեջ նշվում է, որ Թեհրանը հասել է իր գրեթե բոլոր նպատակներին։ Պակիստանի վարչապետն էլ հայտնել է, որ Թեհրան-Վաշինգտոն բանակցությունները տեղի կունենան Իսլամաբադում հավանաբար ապրիլի 10-ին։ Նրա խոսքով հրադադարը վերաբերում է նաև Լիբանանին եւ տարածաշրջանի մյուս երկրներին։ Իսրայելից ողջունել են Վաշինգտոնի հայտարարած հրադադարը, սակայն հերքել են, որ այն վերաբերում է նաև Լիբանանին։ Հայտնի է, որ երկրի հարավին, ինչպես նաև Բեյրութին արդեն զանգվածային հարվածներ են հասցվել, կան զոհեր եւ վիրավորներ։ Իսրայելը հայտարարում է Հեզբոլահին ոչնչացնելու վճռականության մասին։ Իսրայելն աջակցում է նախագահ Թրամփի որոշմանը, եթե Իրանը անհապաղ բացի նեղուցները եւ դադարեցնի ԱՄՆ-ի, Իսրայելի եւ տարածաշրջանի երկրների վրա հարձակումները։ Իսրայելը նաեւ աջակցում է ԱՄՆ ջանքերին ապահովելու, որ Իրանն այլևս միջուկային, հրթիռային կամ ահաբեկչական սպառնալիք չներկայացնի։ Չնայած Նեթանյահուի բավական զուսպ արձագանքին, ամերիկյան եւ իսրայելական ԶԼՄ-ները գրում են, որ հրեական պետությունում մի շարք պաշտոնատար անձինք դատապարտել են Վաշինգտոնի որոշումը եւ Իրան-ԱՄՆ ժամանակավոր հրադադարը։ Իսրայելում մտահոգված են, որ դեռ ոչ բոլոր նպատակներին են հասել։ Երկրի ընդդիմությունը քաղաքական աղետ է որակել հրադադարը։ Զուգահեռ Թեհրանից նախազգուշացրել են, պատրաստ են ցանկացած սցենարի, իսկ գերագույն առաջնորդ Մոջթաբա Խամենեին չի համաձայնի որևէ գործարքի, եթե այն հաշվի չառնի Թեհրանի պահանջները։
Չնայած ամերիկյան կողմի հայտարարած հրադադարին Իրանի արտաքին գործերի նախարարը տեղեկացրել է, որ Իսրայելը խախտել է զինադադարի ռեժիմը, այս հարցը քննարկվել է պակիստանյան կողմի հետ։ Ավելի վաղ լուրեր էին շրջանառվում, որ իրանական նավթավերամշակման գործարանը թիրախավորվել։ Թեհրանից խոստացել են դուրս գալ հրադադարի ռեժիմից, եթե հրեական պետությունը չդադարեցնի հարվածները։ Ինչ վերաբերում է Հորմուզի նեղուցին, տեղեկություններ կային, որ նավերի տեղաշարժը վերսկսվել է, սակայն իսրայելական գործողությունների պատճառով այն կրկին սահմանափակվել է։ Նաև լուրեր են շրջանառվում, որ Իրանը եւ Օմանը կարող են վճար սահմանել նավերի անցման համար։ Ստացված միջոցների մի մասը կարող է օգտագործվել Իրանի վերականգնման համար։ Սպիտակ տունն էլ նշում է, որ Միացյալ Նահանգները եւ Իրանը կարող են համատեղ ջանքերով ապահովել նեղուցի անվտանգությունը։ Դիանա Գասպարյան, լուրեր։